ծիրա շակերտների, արդուն կացե կաղոտ կարե, ինձ են տրված ամեն իշխանություն, երկնքում ու երկրի վրա, ինձ են տրված ամեն իշխանություն, երկնքում ու երկրի վրա, երբ լինեն աղետու կոտորացնեն, արդու կացեք դուք իմ սավակներ, ես միր ձեզ հետ եմ իմ սիրելին է, հավատք ունեցեք կհաղթեք, ես միր ձեզ հետ եմ իմ սիրելին է, հավատք ունեցեք կհաղթեք, կլինեն և սով և փորձություն է, գրակի բոցեր սուր տակնակներ, ամբարիշներ նահով կմաղջեն, հողոց նետելով ոսկիներ, ամբարիշներ նահով կմաղջեն, հողոց նետելով ոսկիներ, ավետարանը պիտի կարոզվի, հովարդակ աշխարուն տարածնի, ապաշխարեց է գով ժողովուրդն է, մոտ է Հիսուսի գալուստը, ապաշխարեց է գով ժողովուրդն է, մոտ է Հիսուսի գալուստը, ահա գալիս եմ դուք պատրաստ եղե, լինի իմար կույս է լինե, միշտ արդուն եղեք իմ սիրելին է, շուտով կգամ ձեզ մտանե, միշտ արդուն եղեք իմ սիրելին է, շուտով կգամ ձեզ մտանե,